Հայկական ուսումը, ապա հետևել համազգայինի հայագիտական հիմնարկի դասընթացներին ստանալով հայ ժողովրդի պատմության մասնագետի տեսակավոր արվեստի տիտղոսը։ Միացյալ Նահանգներ ժամանել է 1984 թվականին, որտեղ տեսակավոր արվեստից երկրորդ տեղակայական է ստացել Լավերնի համալսարանի Ամերիկահայ քոլեջից։ Ընդունվել է UCLA համալսարան, որտեղ ստացել է մագիստրոսի, ապա դոկտորական աստիճանները, մասնագիտանալով հայ ժողովրդի Օսմանյան կայսրության, միջին արևելքի, Ռուսաստանի և Եվրոպայի պատմությունների մեջ։ Հեղինակ է հայոց պատմության մի շարք դասագրքերի, «Մեր պատմությունը» խորագրով, ինչպես նաև ակադեմիական երկու հատորների։ Իր դոկտորական թեզը հայ երիտուրքական հարաբերությունները 1895-14 թվականների միջև վերտարությամբ ընդունվել է տպագրության Յութայի համալսարանի տպագրատան կողմից։ Տնօրենի պաշտոններ է ստանձնել Գաղութի վարժարաններում և Նահանգի քոլեջներում ու համալսարաններում։ Դոկտոր Մոմջյանը հրապարակագիր է, ժուռնալիստ, թարգմանիչ, տիրապետում է մի քանի լեզուների։ Ներկայումս միջին արևելքի ապահովական և քաղաքական մարզի խորհրդատու է, լեզվի մասնագետ, աշխատում է Միացյալ Նահանգների դաշնակցային կառավարության որոշ աշխատակցում է որոշ բաժանմունքների։ Դոկտոր Կարամոնջյանը այն հազվագյուտ հայ ակադեմականներից է, որ 2005 թվականից սկսած հետազոտություններ է կատարել և դակավին շարունակում է կատարել Օսմանյան արխիվների քաղաքական, շուտով նաև զինվորական բաժանմունքներից ներս։ Հրամիրենք դոկտորին որպես Ես այսօր քիչմը ասպես շերվելով նյութեն ոչ միայն Պիդիպոսին այն նվի 1921 թվականի երուսանմապին, այդ Պիդիպոսին ամբողջ արևելյան Կիլիկիայի քաղաքներու մասին դակմարդահայտություններ ունենալ, բայց վերջավորության իբրև պատմակետ իմ նվատակս ձեր կիցած պատմությունը ձեզի ներկայացնելը չէ։ Ինչ պիտի արժի իմ մասնակցությունը, եթե այսօր ասկտեմ ձեզի չխրգեմ, ձեր միտքերում մեջ դարձմը նոր պատմակիտության վերաբերող մութ ձալկերը տնող հարցեր չխրգելով, որպեսի թուք սկսիք նաև մտածել այլ ուղղությամբ։ Այսինքն, նպատակս վերջավորությամբ ոչ թե վերաներկայացնել նրան պատմությունը, ինչ որ շատ նպատմաբաններ գնեն, պարզապես կվերաներկայացնեն, այլ ինչ-որ ներկայացված է ասկի առաջ հազում անդամներ, այլ անոտ փոխարեն ես ձեզի աստեղեն պիտի դրգեմ գարպը հարցակներով ծերունդի մեջ, որպեսի երկակ և սկսի մտածել այդ հարցերում մասին, և տեսնեք, որ պատմակիտությունը որքան կարևոր մասնակիտություն է, հատկապես երբոր կխոսինք ասպես կոչված արխիվային պատմակիտության կամ պատմակության մասին։ Բսկիկ ասպես Պամը Գուզյանս է, մենք անցյալ շաբաթ խոսեցանք Վանի հերոսամարտի մասին, և ոն ես ներկայացի Վանի ինքնավաշխանության գրքի, և ոչ թե ընդհոստացման, ինքնավաշխանության գրքի, Վանը ինքնավաշխանության գրեց, Վանը չընդհոստացավ Օսմանյան կայսրության դեմ, Օսմանյան բանալի ինքը հարցրեցավ Վանի վրա, և Վանի ժողովուրդը ինքնավաշխանության գրքի։ Նույն ներբարական քիչ երկը մեր նշելի գարպը քաղաքներու, թերոսամարդերու, որոնք սուտ ինքնավաշխանական գրիվներ են։ Եվ աս կարևոր հանգամանք է, որովհետև իրենք ուզեն, որ մենք գործածենք ըմբոստություն կամ ավստամբություն բառը, որպես իսկ որ տեսեք հայերը վերջում է եղան, և մենք ուրեմն պետք է ձևով մը այդ ըմբոստությունները ճզմենք։ Մենք ոևէ մեկտեղ, նույնիսկ ամենահաճոյ մեր ինքնավաշխանական գրիվը, որ Վանի մեջ տեղի ունեցավ, մենք ըմբոստության չկնեցինք։ Նույնիսկ 1894-95 և 1904-ի Սասունի ասպես կոչված ըմբոստությունները կամ ապստամբությունները, որ մեր սայքի մեջ մտած են և մենք ադեմ-ադեմ կկործած են, այդ փարը իրականության մեջ ուրիշ ոչինչ էին
եթե ոչ ինքնապաշտպանության գրիվներ հարցագող քյուր կամ ոսմանյան խուժաններում դողում։ Ասում եք ուզեմ, որ ձերքի մեջ բան։ Հիմա վստիկ ասպես պամ նգավարենք ոս ստատիստիկ գսեմ ամտրերենով դվյալը։ Հոս օրնակի համար, կանին հոգի գա, որ աջնցի սերու, աջնցի ձնողները գսերի։ Գա, թյո։ Ոկե, կանին։ Մի բաղա, վերջութեք ձերկի, եթե ձեր կաղաքի առանդը լսեն։ Սիսեցի կանին հոգի գա։ Մարասցի։ Մարասցիները միշտ ամենը շատ է դրդան, որով է սկիտեղա պատմությունը չէ, դունեին պետք է ես եմ ասում էի, Մարասցիներում հարցրեին, թե որ կանի ոգի են, 90 միլիոն ուտեսեն էի։ Այնտեղ ձի կանի միլի, կանի միլի։ Այնտեղ ձի Եվ պետք է ասեմ, որ այո, Մարաշը գեղեցիկ քաղաք է, բայց դժվարտաբար ամբողջովին ինգործում ցուցած է իր հայկական դիվանիզը, բացի մի քանի ունենով դրա այսպես փոքր արձանագրություններ հայերենով, բայց անկեղի մեջ շտագավի նոր ներեւար գա եղեցիկ դպրոց, որը գտեսնեք, այսինքն հայկական հին ներկայությունը այնտեղի մեջ շտագավի ամբողջովին չէ գործ, Մարաշի մեջ ամբողջովին գործ է եւ իսլամական քաղաքացի։ Իսկ քրիստիներ դա ոսացում Հայրիկս։ Մենք այսօր գտնի խոսինք հերոս համարդելու մասին այս կոլոր կաղաքներում ուջը։ Բայց ոտ է նյութը բիլի վերաբերի հերոս համարդելու ինգին, որը վատ հերոս համարդերը արդեն մեր բատմակիրկերում մեջ կրված է։ Եվ ամեն մեր կաղաքի ներկայացիչոս վստահ են, որ իր դան մեջ ունի այդ կաղաքի բատմակիրկը, Եվ գարտացած է արդենում, որտեղ ոս հավատված սերունդս գարտացող սերունդ ենք, դուսպակտաբար մեր նոր սերունդը գարտացող չէ, եվ մենք եվ ամենք սիրենք գարտանում, բայց մի ալ այդանեք սիրենք, որովհետև շատերը անոնցմե հայրեն չենք իրեր, եվ անգլերենով չունինք ակտույտները, որպես ներկայացնենք, ես վերջում կանի մդարիներում, այլևս սկսա մտածել ակտմասին և արդեն երեք կիրկ եղավ, որ հանդմանեմ որ անգլերենին, որպեսի ադիգա հասանելի է նաև մեր նոր սերունդին։ Ուրիշ ճարը չի գա, պիտի ընենք ակտմենքը, որպեսի սերունդը գարտանի ունի։ Այդ կարևոր հարցերում մեկն է։ Երբ որ խոսինք այս հարցերում մասին, ասենք, որ 1915 թվականին այս քաղաքները ինքնապաշտպանության դիտումներ չգրցան դասամակերպել։ Պատճառները շատ են, մանրամասնություններում մեջ պիտի չմտնեմ, բայց հիմնականին մեջ հարցը այդ է, որ 1908-ի սահմանադրական հեղափոխության ետքը Գիլիկյան ընդհանրապես մեր հուսակցություններու դիզագետեն դուրս մնաց իբրև շրջան։ Եվ անոր ինքնապաշտպանության գործերը, որ դերի ունենային, ինչպիսի էր Սասունի կամ Վանի, ավելի ճիշտ արևելյան նահանգներու մեջը, Գիլիկյան ընդհանրապես դուրս մնացած է ապկալված են։ Նույնիսկ ատպես է, որ դժվարտաբար ես ադներ գսեմ ատմեկը, որ երբ որ մենք խոսենք այսօր հայաբատկան ոգերու մասին, մեր թադի մասին, և զայնը կնորոշենք Ուիլսոնյան սահմաններով, Սևրի կաշնակրի արկղկով ստեղծված Ուիլսոնյան իրավարարության, ապ մեկը կտկրգենք Արևմտա Հայաստանի գարկմը նահանգները, ոչ ամենա, բայց մեր սիրելի քաղաքները, որ Գիլիկյո մեջ կինան, անոնք գրեթե դուրս են մեր վահանջարկության սահմանները։ Միադարձը, որ գահավատար, որ Գիլիկյան պետք է վասկազմեն այս նոր Հայաստանին, այլան բողոս դուբար պաշան է, որը վերջավորության մեր սիրելի ասպետական Ֆրանսիայի կողմ է, սկսավ ծիծաղելիության նույն կարնալ, ասելով, որ տեսեք Սահարներում, ձով է ձով գայսություն ուզեն գորիններ, երբ որ թիվն ալջումին հնագեցնելու այդ շրջաններում մեջը։ Ասիկա այդ Ֆրանսան, որ շատ լավ գիտեր, որ մեր դիվերը բացեցավ, որովհետև մենք ցեղասպանության են դարձրեցան։ Բայց ինչ բույթ, որ մեր սիրելի տաշնագիծը և տաշնագիցները ապպես կմտածեին մեր մասին պատերազմի ավարտին։ Մեզ մեր իրենց ստանալիկը առած էին
Եվ հիմա մեզի համար կամ մեզի հանդեպ ոչ ոք հանձնարարության դա չի լուծել։ Հիմնական հարցը, որ 1915-ին Գիլիգյան ժողովուրդը չարտվեցավ և դեղահանեցավ, այն է, որ շատ հեռու է պատերազմի ճակատները, ինչպես օրգանյակի ճակատի վանի մասին։ Վանը ինձ ինքը բաշխանեց և թրքական բանակը հեռացավ, միայն այն, երբ որ լսվեցավ, որ ռուսական բանակը անոր առջևեն քալելով հայ դեմավորական կուրտերը, արդեն ճամփա ելած են և շուտով պիտի հասնին վան։ Սասունի ժողովուրդն էլ ամստամբեցավ ներողություն պարամիջոցով։ Սասունի ժողովուրդն էլ գնեց ինքնաբաշխումյան։ Սրան ռուսական բանակները չգրցան հոնհաստին, և ադոր համար շատ ավելի քիչ են Սասունեն ազատագրված հայերը, որ այսօր Հայաստանի մեջ կա Բրինթալինի շրջանի մեջ է ընդդեմ։ Բայց Գիլիգյով առատային ոչ ոք չգար պաշտպանելու մեզ, իսկ երկրորդ գազմագերպությունները, որ պետք է ատգործ դարած լայն ժողովուրդը զինելու ասպես պարականերու, 1908-ին մինչև 1913 թվականը, քանի այդ սահմանադրական Թուրքիով մեջ ապրելու և անոր քաղաքացին դառնալու գարելությունը գար, ամբողջովին մորցած էին ժողովուրդը զինելու սրբազանքով։ Դժբախտաբար այս պատճառով Գիլիգյով մեր ժողովուրդը չարտվեցավ և նաև տարահանվեցավ։ Նույնիսկ արձվափերտը Գիլիգյով, Զեյթունը, որ պիտի ըլլար թերևս միակ միջնափերտը ինքնապաշտպանության, թրքական կառավարությունը, Օսմանյան կառավարությունը արդեն իսկ մարտին 1915-ի առաջին անգամ հարցակեցավ նույն ինքը արձվելույնին վրա, և ձայն ժողովուրդը բարվեց ապերեն, դանելով զանոնք քոմիա և զիգզակ դնելով զանազան դեղը, մինչև որ հասցնե անապատները Սուրյով։ Եվ ասիկար առավ հատուկ իմաստով, որ ինքը գիտեր, որ եթե դեղ մգա, որ ինքնաբաշխումյան գրիվը գտնադերում է, Զեյթուն։ Բայց եկեք քիչ մոխոսին ավելի կարևոր հարցի մասին, որ գվերապերի առաջին համաշխարհային պատերազմի ընթացքին թաշնակիցներու որդեգրած զինվորական քաղաքականության։ Դուք գիտեք, որ այս տարի 2004-ին Թուրքիո մեջ տոնվեցան, ասպես ոչված, Գալիպոլիի հաղթանակի հայրենիան։ Գալիպոլի ծանոթ է, չէ՞ ցեզի։ Այդ վայրն է, ուր եվրոպական թաշնակից պետություններու բանակները փորձեցին արձակել Օսմանյան բանակի վրա, այդ պարծունքներուն և հիրջերուն մեջ, որոնք շատ մոտիկ էին Օսմանյան գայսության մայրաքաղաք, իրենց այսօրվա Իստանբուլին, որ այդ թվականներում դարձյալ Դոստափուպոլիս կոչվեր, Կոնստանտինոպոլ։ Ինձի համար հարց է իբրև պատմակետ, որ ինչու համար Ֆրանսան և Անգլիան նախընտրեցին ապքան մեծ զորքով հարցակիր Գալիպոլիի վրա զովահանություն կատարել, և այդ զովահանության կատարումով փորձեցին ասպես ոչված երտալ և հաղթանակի բարակային գրավել Կոստանդնուպոլիսը։ Նորմալ մտածողին համար հստակ կդառնա, որ երկիրը, պետությունը զունգի բերելու ամենաթերում միջոցը այն է, որ իր մայրաքաղաքը գրավես, չէ՞։ Պատերազմի ժամանակ է, որ մայրաքաղաքը գրավես, արդեն ինքնաբերաբար երկիրը դինա և քեզի դեմ, ճիշտ է, գա այդ վկայությունը կամ այդ վարգածը։ Սակայն անգլիական և ֆրանսական կառավարությունները շատ լավ գիտեին, որ Օսմանցին ալ ավուշ չէ, և ունենալով իր գերմանացի խորհրդականը, իր ամենե զորավոր ինքնապաշտպանության ուժերը թրած էր նույն ինքն Գալիպոլիի վրա։ Հետևաբար ինչու պետք էր հարցակեին ամենե զորավոր ամրապնդված գետին վրա, անգլիական և ֆրանսական զորքերը, երբ որ անգլին գա գարելությունը և ասկա իրենց զինվորական քաղաքի սպասարկություններու հաղորդումներու մեջը դրան տեսնել, ես ժամազան դեղեր տեսած եմ, որ Գիլիգյան կամ Գիլիգյան զովակը գրեթե անպաշտպան էր, այսինքն Օսմանյան բանակներ չգային, հիշեք չէ, երեք եթե ներկա եղած
Vahramin խոսած նյութի մասին, որ ֆրանսական նավն էր, որ եկավ եւ Մուսա Դաղի ժողովուրդը ազատեցավ դրան վերջավորության եւ դարավ փորձային։ Բայց այդտեղ ունի մոտավորապես 200 կիլոմետր նոց ծովապը գիլիգիո մեջ, որ վայրը մեգանեն շատ ավելի, որովհետեւ եթե դες նայիք Գալիպոլիի աշխարհակության, մի տեսնեք, որ որքան թեժ գրիվներով վայր է։ Իրենք նային Գիլիգիայան մտնել, եւ շատ գիլիգիան ժողովուրդի իրենց պանգներ, գհրացիրել մեկ խոսքով, եւ այդ միջոցով Օսմանյան դայսությունը երկու մասի կրնային պանգներ։ Եվ շատ ավելի ծերնդու է պատերազմական տակտիկայի իմաստով։ Հետևաբար, ինչու էր, որ նախընտրվեցավ առաջինը եւ ոչ երկրորդը։ Եվ ասես շատ կարևոր անկամանք է, որում մասին շատ քիչ կխոսվի կամ չի խոսվի ընդհանրապես պատմագիտության մեջ։ Նպատակը այդ է, որ Ֆրանսիան եւ Անգլիան շատ ավելի գվատնար, որ Ռուսաստանը բռնակալ եւ ինքը գրավել Մոսկվայի Բորիսը, եւ այդպիսով հիմնական հաղթանակը դանովը ըլլալ, եւ որպեսի ապնելը չպատահի, հագարականը, որ Ռուսաստանը իրենց տաշնակիցն էր, իրենք նախընտրեցին իրենք կատարել ապնելը, գիտնալով այնտեղ, որ շատ ավելի դժվար ծրագիր մնա եւ դրան ծախողության ենթարկվի։ Այսինքն իբր վարձ կդնենք ծերունդի մեջ, որպեսի սկսեք մտածել ազոր մասին, որովհետեւ Գալիպոլիի գրիվները հայությունը պաշտպանելու ոչ մեկ բան ունի, կապ ունի։ Իսկ եթե Գիլիգիո վրա ծովահանումը կատարվեր, գրնար Գիլիգիո ժողովուրդը կրկվի։ Ասում եք հարց այսօրվա համար։ Երկրորդ հարցը, որում մասին ուզեմ խոսել, այն է, որ 1918-ին, երբ որ գնկվեցավ Մուդրոսի զինատակարը, որովհետև Օսմանյան դայսությունը պարտված էր, Ֆրանսիան եւ Անգլիան արդեն 1916-ին հատուկ համաձայնագրումը, Սայքս-Պիկո գործած համաձայնագրումը, միջին արևելքը բաժնած էին իրենց միջև։ Այսօր անշուշտ նաեւ մաս կգազներ Ռուսիան կամ Ռուսաստանը առաջին հանգրվանին, սակայն երբ որ 1917-ին Մոնդելի ունեցավ հեղափոխությունը բոլշևիկյան, եւ Ռուսաստանը դուրս եկավ պատերազմեն եւ համաձայնեցավ Գերմանիա հետ Բրեստ-Լիտովսկի համաձայնությունը ընդունելով, հետեւաբար Ռուսաստանի բաժին ինգած բաժինը միջին արևելքի մեջը անմիջապես ֆրանսացին եւ անգլիացին իրար միջև բաժնեցին։ Այսօր երբ որ միջին արևելքի գազության մասին խոսինք եւ դեսնենք, թե ինչ խնդիրներ տեղի ունենան այդ շրջանի մեջը, այդ բոլորը հետևանք են 1916-ին ընդգրկված Սայքս-Պիկոյի համաձայնության, ուր կաղութադեր ասի երկու երկիրները շրջան ատպես ու բաժնեցին, որպեսի կարողանան դիրանալ անոր բնական հարստություններուն, առանց նկատի ունենալով ոն ապրո ժողովուրդին, հիմնական ժողովուրդին կամ ժողովուրդներուն շահերը, այսինքն արատները, դյուրները եւ այլն։ Եվ այսօր 100 տարի ետքը, 100 տարի շահակորզումը ետքը, այդ ժողովուրդները հանգած խայտվածի պես ասվես, իրենց խայտոցը գուղել եվրոպական գործունեության մեջը դառնալ նաեւ ամերիկան, որովհետեւ խաղի վերջին մասնակցեցավ, որովհետև սխալ նկար պատմական, որ չէ նկարին թարմանված։ Եվ ասում քանդրած կսկսին շվարի, որ աս ժողովուրդը կամ աս ժողովուրդները ինչու ասպես վայրակ այսպիսի շարժումներ դեղի ստեղծեն, երբ որ իրականության մեջ շատ լավ գիտեմ, որ անոր բաճարը 100 տարի առած իրենց առած որոշումին հետևան։ Սակայն ադիկա մեր նույնտեն թուրս է, հիմական կայց հարցին մասին, որ գիլիգիո վերապերյալ ինչ տեղի ունեցավ 1918-ին Գիլիգիան Սայքս-Պիկոյի համաձայնության հիմա Ֆրանսիայի մասն է դառնում, Ֆրանսիայի բաժինը։ Սակայն Ֆրանսիան իրականության մեջ ամենակիչ ուժերը ունեցողն էր միջին արևելքի մեջ։ Արիցի բաժինը միջին արևելքի մեջ դաշնակից բանակներուն անգլիացիներուն գվատկան էր։ Ֆրանսացիները 1915-ին սկսյալ, երբ որ Մուսա Դաղի այդ կետ կբադայեցավ և Մուսա Դաղցիներուն դարին կորսայիտ,
Հոն նուբար պաշան նորեն։